Պարոն Հարությունյան, ներքաղաքական զարգացումներ են ընթանում, բավականին ակտիվ կուսակցություններ են ձևավորվում, այ դուք որպես կուսակցության ղեկավար, որպես քաղաքական գործիչ, նախկին վարչապետ, ինչպես է գնահատում այս պահին ներքաղաքական զարգացումները, ուր են տանելու? Նախ բոլոր պարագաներում ընդդիմության հատվածի ինստիտուցիոնալ այդ վերադասավորումներն ու դրսևորումները, որի ականատեսնենք մենք լինում, օգտակար են, բոլոր պարագաներում օգտակար են, անկախ նայես թե իշխանությունը ինչպես դրան կարձական են, կրկնում եմ, որովհետև խոսքը գնում է որակապես նոր ինստիտուցիոնալ ընդդիմություն ձևավորելու խուսափելի անհրաժեշտության մասին, որը այսօր որի ականատեսնենք մենք լինում, ընդ որում անկախ նրանից, թե այդ կուսակցությունները նոր են ձևում, թե ոչ, դուք կնկատեք, որ նրանց կազմում ընդգրկում են մարդիկ, այդուհանդերձ, որոնք փորձառություն ունեն, հմտություն ունեն և կարող են նաև իրենց դրական ներդրումն ու նրան որակապես կամ օգտակար քաղաքական զարգացումներ են բովանդակության առումով օգտակար։ Բացի դրանից մենք պետք է արձանագրենք, որ այս ամեն ինչ ականատեսը մենք լինում ենք, դա հետևանք է կառավարության գործունեության հանրային գնահատականի։ Այսինքն այլևս ակնհայտ է, դա կարծես թե նույնիսկ իշխանություններն չեն ցանկանում, որ համավարակի դեմ պայքարը տապալված է։ Ինչպես էլ փորձում ենք ներկայացնել, թե ավելի բարձր շեմի վրա ուզում ենք կայունացնել կայունության վրա, մենք տեսնում ենք, որ գնալով վարակակիրների թվականակը շատանում է, ընդ որում մենք տեսնում ենք նաև մայրի թվականակի բավական տպավորից աճ, և այս ամենը չէ կարող չմտավ ոգել։ Եվ շատ էական այն է, որ կրկնում եմ, թե հանրությունը, գոնե մտածող հատվածը և քաղաքական ուժերի լայն սպեկտրը արձանագրում են, որ փաստորեն մենք համավարակի իշխանությունները համավարակի դեմ պայքարը տապալեցին, ավելին, առանց չափազանցության կանգնած սոցիալական աղետի շեմի։ Մենք դեռ չենք կարողանում գնահատել, իսկ նա ինչպես կանդրադառնայինք տնտեսության վրա, հետագա զարգացումների առումով, բոլորս է շատ հասկանում ենք, որ դրանք շատ բացասական են լինելու, մենք սպասում ենք բավականին ռեցեսիայի բավականին տպավորիչ արձանագրումներ։ Այս ամենը անկասկած իրազդությունը թողնել է նաև մրցունակության, անվտանգության հանգամանքների վրա։ Այս ամենը չեն կարող քաղաքական ուժերին և գործիչներին պատասխանատվություն զգացող անձանց չէ չհանգստացնել։ Իդե պարոն Հարությունյան, կցանկանայի նաև դուք մեկնաբանեիք, քանի որ հանրային դաշտում լրատվական միջոցներում շատ է քննարկվում, որ ձեր որդին անդամակրվել է Արթուր Վանեցյանի կուսակցությանը, նշում եմ, որ օրինակ դուք ևս կուսակցություն ունեք, բայց ինչու է ձեր որդին անդամակրվել մեկ այլ կուսակցության, խնդրում եմ այդ հարցին սպառիչ պատասխան տաք, որպեսզի այլևս չքննարկվի։ Նախ քաղաքական նախընտրությունները ցնողական որդիական հարաբերությունների հետ որևէ կապ չեն կարող ունենալ, այսինքն եթե ես մի կուսակցության ղեկավար եմ, դրանից չէ տակում, թե իմ ամբողջ ընտանիքի անդամները պարտադիր պետք է լինեն այդ կուսակցության անդամներ, դերերս կարող է այդպես լինեն, հա՞։ Հետևաբար սա խոսքը գնում է քաղաքական նախապատվությունների մասին, սա սկզբունքորեն, հա՞։ Երկրորդը, ակնհայտ է, որ քաղաքական համակարգում, քաղաքական այս միջավայրում, ասպարեզում, շատ են կուսակցություններ, բայց առավել խոստումնակից են այն կուսակցությունները, որոնք երեք կարևոր պայմանների բավարարում են. գաղափարախոսություն, խոսքը չի գնում նախընտրական ծրագրերի, խոսքը գնում է հանրային կյանքի դոկտրինալ մոտեցումների մասին, սա մեկ։ Երկրորդը, ըստ էության կարողություններ, խոսքը գնում այդ թվում նաև ֆինանսական հնարավորություններ, որտեղ կուսակցական քաղաքական գործունեությունը նաև պահանջում է որոշակի ծախսեր, և երրորդը անկասկած, որը որակյալ կադրային պոտենցիալ, այսինքն մարդկային պոտենցիալ։ Հիմա առաջի գաղափարական առումով մենք սկսենք քաղաքական միտքը, որ մենք հետապնդում ենք, կոնցեպտը դա հետ պատերազմյան Եվրոպան քրկել քրիստոնյա դեմոկրատական քաղաքական միտքը, որը այստեղ մենք խնդիր չունենք։ Խնդիր չունենք նաև պոտենցիալի առումով, այսինքն վերաբերման կարողությունի առումով ես բացարձակապես չեմ ասում, այստեղ մենք խնդիրներ ունենք։ Եվ բնական է, որ իմ որդին, որ որոշել է հավանաբար նույնպես մտնել մեծ քաղաքականություն, թե պետք է ինքը միշտ քաղաքական գործընթացների մեջ եղել։ Հավանաբար պետք է ներում այս բաններից ընտրություն կատարել։ Հիմա այդ կուսակցության գաղափարական հենքը շատ
մոտ է մեր գաղափարներին, ընկալումներին, հասկացողություններին։ Մնացածը մասին արդեն ես ասացի, հա, սա է հիմնական նախապատմությունը։ Ամենաերկար ես նոր չեմ պետքում, եթե ես սոցիալական ղեկավար դրսևորեմ ամբողջ ընտանիքի անդամներ սոցիալական ղեկավար։ Շատ լավ, պարոն Հարությունյան, գիտենք, որ այսօր բոլոր կուսակցությունները, օրինակ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը պահանջում է վարչապետի հրաժարականը, 100%-ով կառավարության հրաժարականը, Լուսավոր Հայաստանից էլ շատ ժամանակ գլուխ չեն քանում, այսպես ասած, եւ նույնը Արթուր Վանեցյանի կուսակցությունն է պահանջում։ Այ դուք որպես հմուտ քաղաքական գործիչ, ովքեր ունեն շանսեր այսօր։ Դեք ես ճիշտ ասած, հիմա չէ փորձի գնալ շանսերը, որտեղ դեստի հասկանալ շանսասելով ի՞նչն եք հասկանում։ Եթե շանսասելով հասկանում ենք, հանրային քաղաքական զարգացումների վրա ազդեցություն, արդյունավետ ազդեցություն ունենալը, դա նույնպես շանս պետք է դիտել, ապա շատ-շատ էր այդ հնարավորությունը։ Հենց Բարգավաճը նույն պատահական չէ, չէ՞, Բարգավաճի այդ հայտարարության արդյունքում իրարանցումը իշխանական համակարգում, նույն Վանեցյանի կուսակցությունը այդպես ազդեցություն հնարավորում, ինչու՞ չէ, այլ խաղացողներ կան, դաշնակցություն, որոնք ունենան այդ, ուրեմն եթե մենք շանս ասելով հասկանում ենք, արդյոք մենք տեսնում ենք այնպիսի քաղաքական խաղացողների, որոնք կկարողանային քաղաքական զարգացումը եւ բովանդակային առումով ազդեցումն ունենալ, ես դրանց տեսնում եմ եւ շանսը ես էստեղ եմ տեսնում։ Ինչ վերաբերում է այն մյուս հարցը, որը ենթատեքստում է, իսկ եթե գնա, կգնա թե չէ այսօրվա իշխանությունը, եթե գնա ով չէ, ես կարծում եմ, որ այստեղ պետք չի նախ եւ առաջ շտապել։ Սա շատ էական եմ համարում, որ մենք պետք է ամեն ինչից դասեր քաղենք։ Այսինքն այդ օրենքից ընդտանք նախապատվությունը ենթադրենք, մի բա այս կառավարությունը ընդունեց, որ ինքը փաստորեն ձախողել է, հա, ես եթերով եմ ասել, որ քաղաքական ողջամտությունն ու պատասխանատվությունը հանրության առջև թերևս ստիպում են որոշ ենթադրություններ անել, այդքան չկարճել այդ իշխանությունից, բայց մի բա պատկերացնենք, դա բավական շատ կարևոր է, առաջին եւ շատ էական հարց է, որ հանրությունը այսօր այս պահին, հենց այս պահին ընտրական, այսինքն խորհրդանական ընտրությունների պատրաստ չեն կուսակցությունները։ Հետաբար մենք մյուս կողմից ճգնաժամային պայմաններում, երբ որ մենք չենք իմանում հետևանքները ինչպես մեղմեն, խնդիրը սխալ կձևակերպվեն, եթե դրվի իսկով է։ Ես կասեի, իսկ ովքեր են այն կառավարիչները հմուտ, որոնք պատրաստ են հակաճգնաժամային, այսպես ասենք, անցումային կառավարություն ձևավորելու, որսի մի կողմից օգտագործող սեփական փորձառություն, ընտությունը, գիտելիքը մեղմել սոցիալական, տնտեսական հետևանքները այս համաճարակի կամ այս շքնաժամի, մյուս կողմից նախապատրաստել պայմաններ բոլորի համար, հավասար մեկնարկային պայմաններ արդարացի ընտրություններ կազմակերպելու համար։ Այդ այսպիսի հարցադրումը միանգամայն լոգիկ է, դրամաբանական է եւ բխում է քաղաքական ուժամտությունից և հանրային կյանքի ապագա զարգացումների մտահոգություններով պայմանավորված։ Պարոն Հարությունյան, ըստ ձեզ այսօր հնարավոր է այս սոցիալական այսպիսի անորոշ իրավիճակը շտկել որևէ քաղաքական ուժ այսօր իրավիճակի ըստ ձեզ։ Նախ ասենք նրանից, որ այն կառույցը, որը կստանձնի այդ խնդիրը, մեղմել, չոզոքացնել հետևանքները, նախ եւ առաջ նա պետք է ունենա հանրության վստահությունը։ Իսկ վստահության համար քաղաքական կոմպոնենտը հնարավոր չափով պետք է մեղմել, չեզոքացնել։ Վստահության համար պետք է մեկ չափանիշ, խորշ չափանիշ պրոֆեսիոնալներ, տեխնոկրատներ, մերիտոկրատներ, եթե կուզեք։ Հենց այդ խումբը, այդ նոր թիմը, ընդ որում նա ինքն յուրաքանչյուրը կարող է վաղը մի օր ինչ-որ միտեղ ընտրությունների մասնակցի, բայց ինքը ամբողջությամբ թիմը չպետք է կարողանա ապագա ընտրություններին ուղղակի մասնակցում ունենալ։ Սա նույնպես շատ էական է համարում։ Այսինքն այդ թիմը նոր կառավարիչը, նոր կառավարությունը պետք է ձևավորվի ոչ կուսակցական կվոտաներով, ուզում եմ հանգեցնել, այլ այդ ապագա կառավարիչների մասնագիտական փորձառության դիմակ, որից հետո կարող ենք տեսնել իզակ։ Տեսեք, պարոն Հարությունյան, դուք նշեցիք, որ պարտադիր է վստահությունը, բայց այսօրվա իշխանությունն էլ ուներ 100% վստահություն, բայց փաստորեն մղսեց այդ վստահությունը։ Ճիշտ է, վստահությունը ամենակարևոր կոմպոնենտը պրոֆեսիոնալիզմ, մասնագիտական կարողությունը, ես դրա մասն եմ խոսում։ վստահությունը այդ առնվ, կարելի է ձեզ չսիրել, բայց ձեզ որպես մասնագետ ճանաչել եւ ընդունել, ես այն նկատում։